diğer peki başka kantada sakalı için de kalmaz. Kaya Murat'ın deri kalı ve Tadışcan Açın desen kalmaz. Desek, tarineli intazgum ve Artahan'ın mı isim çok hoş Tadışcan'ın çok yakıyor. Kaya Murat'ın Araskay'ın kurusu da kazmı da mek uyuyor tasarlıktan kan bir yaradı. Yorasakan tasakan bir şey olduğunu hissediyorum. Aktiva katılık acıyız. Hens aynı rahatsızlığı bir patrasti altta duran kırılımı mez haberler sorarsak, sizet abili aktif genel devir usasına. Ve hasar 7.5 milyar değil. Ayıs tari, ayıs tari. Ayt tutsal işe kartumem, o karoğe gerek, kere zansel 3 milyar değil. Ayt karki bir kakadosum, karoğe kanı, ötese, ինչով է դա նաև պայմանավորված է։ Պայմանավորված է նրանով, որ այս տարվա ընթացքում առաջին կիսավերում Արտահանումը դեպի Բելարուս կրկնապատկվել է փոքր տիրեր։ 9 միլիոնից դարել է 18 միլիոն, այդ դեպի Ռուսաստան գերազանցել է 5 միլիարդը, անցյալ տարի եղել է 365 միլիոն։ Եվ տոկոսային առումով շատ կարևոր է, էլի։ Տեսեք, եթե 20 թվականին մենք արտահանում ենք եվրոպական տեսական միջոցով 25% մեր արտադրանքի, ապա հիմա արտահանում ենք 30% մեր արտադրանքի համար։ Պետք է ասեմ, որ այստեղ իհարկե մեծ դեր խաղաց նաև անգութներ, այսպես ասած, դրամի ամրացումը, որ կենտրոնական բանկը կարծում վարած կառավարության այդ հարցը չի կարող կարգավորը, նաև ռուսական ռուբլին ամրացավ, արտահանումը դեպի Ռուսաստան չկտրտած, ինչ ենք այսպես լուրջ հարված ասել։ Երկրորդ, մեր արտահանումը հնարավոր տեսակների մասին է խոսքը։ Հակառակ որոշակի կրճատում է ընթացել։ Ինչի առաջի։ Դոլարով դեմ, ծավալով մեծացել է, որովհետև դոլարը ամրացել է մեր մոտ 15%։ Նույնիսկ ավելի։ Դա բերել է նրան, որ մեր արտահանումը դեպի ասենք եվրոպայություն այս առումով, նաև կրճատվել է։ Թեթև արդյունաբերության առումով ունենք խնդիրներ նույնպես։ Ներմուծման առումով ունենք նույնպես աջ, էլի որ 50% աջ էլ աջ ունենք, և դա պայմանավորված է նաև նրանով եվրասիական տեսական միության միությունից, ասենք արտադրանքից հիմնական մոդելից է իրականից աճը։ Ես պետք է ասեմ, որ տրանսֆերները նույնպես ուղղակի աճ ունենք, տուրիզմն է մեր մոտ աճը, բայց դեռ չի հասել 580 միլիոն է առաջին կիսան, չի հասել 19 թվականից ցուցանիշին 18-20 միլիոն 700 հազար ներողություն գերազանցում է։ Ամեն ինչ կարծես թե լավ է, հազ այսպես, բայց իհարկե լուրջ խնդիրներ մեր մտածումը ունի։ Եվրասիական տնտեսական միությունը այս աջակցում է այդ առումով, բայց լուրջ խնդիրներ ունի։ Եթե նաև սա քաղաքական խնդիր կա, երբեմն չի նշվում դա, բայց դա պետք է ասեմ, Եվրասիական տնտեսական միության անդամ ոչ միայն Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունը, այլ նաև դե ֆակտո Լեռնային Ղարաբաղն է Եվրասիական տնտեսական միության անդամ։ Եկեք չմոռանանք, որովհետև եթե այստեղ մենք խզումներ ունենք, ապա Եվրասիական Ղարաբաղ ավտոմատ դուրս կմնա այն որոշակի միկրո աջակցությունից, որը դեռ ունի։ Հիմա ի՞նչ խնդիրներ ունի, ամեն ինչ ցած փայլուն է, հա, ասես։ Իհարկե ոչ, ունենք լուրջ առևտրային հաշվիչի ջերքված։ Տեսեք, անցյալ տարի ներմուծումը գերազանցում էր արտահանումը 1.8 անգամ, 1.7 անգամ ներմուծում, իսկ այս տարի արդեն 1.82 անգամ, այսինքն աճը տեղ ունեցել, բացական առումով աճը ունեցել։ Լուրջ խնդիր ունենք, այս հարցերին պետք է մենք ուշադրություն դարձնենք։ Գործազրկության առումով, եթե Բելարուս, Ղազախստան, Ռուսաստան գործազրկությունը չի գերազանցում 6-5% է, ապա Հայաստանը միշտ երկրից թիվ է կազմում, իջել է մի քիչ, բայց այսպես ասած զգայունության շեմը չի հաղթահարվել, որոշ երկրներ դա հայտնի բան է, եթե 10%-ից գերազանցում է գործազրկությունը, ապա մենք լուրջ խնդիրներ ունենք արտադրանքում, ունենք նաև լուրջ խնդիրներ միգրացիայի առումով։ Այս նույնիսկ այս իրավիճակում այդ խնդիրը նույնիսկ ավելի է սերացել։ Հա, հիմա եթե տարբերություն կա, ապա ինչով ենք մենք այդ տարբերությունը կապում, հա, գրանտերով, հա, վարկերով, այսինքն մեր կախվածությունն է միջազգային կառույցներից մեծանում։ Եվ արտահանում ենք հիմնականում աշխատուժ։ Եղավ դա, իհարկե դա անթույլատրել է մեր երկրի համար։ Պետք է ասեմ, որ սանկցիաները որոշակի հնարավորություններ մեզ տվել են, բայց տեսեք, եթե համախառնվեցին արդյունքի աճը տեղի ունենում, կառուցվածքային առումով շատ կարևոր է։ Փաստացի մեկի չեք ուզում, որ մեր
արտադրությունը աջակապես արտահանող արտադրություն է, եթե բոլոր երկրները, որոնք կտրուկ աճ են ունեցել, նաև դրանց պատմությունը, իրանք այս առաջին ուշադրությունը դարձրել են պատրաստի արտադրանքի արտահանման վրա, լինի դա Կորեան կամ Տայվանը, կտրուկ աճացրել են, և դրա հիման վրա է, որ Կորեան, ասենք հարավային 70 թվականին ունեցել է համախառն ներքին արդյունք 700 դոլարի մեջից, 20,000-ը գերազանցում է։ Իսկ մենք ինչ ենք անում այս առումով, ոչինչ չենք անում, վերջնատեսական քաղաքականությունը այս առումով իրական փոփոխությունների կարիք ունի, և այստեղ խնդիրներ կան, որոնք հնարավոր է լուծել։ Հիմա տեսեք ինչ ասած, եթե դուք ներդրումները աչքով, բայց եթե դուք դեմ ներդրումները ուղղորդում եք դեպի շինարարություն, այսպես ասած, բնակելի շինարարություն, և ձեր քաղաքականությունն է դրա վրա ուղղված, բաստացի դեպի շինարարություն, դա նշանակում է, որ կտրում են արտադրությունից դա, և որևէ ձևով այդ վարկային, ասենք, հոսքերը չի կառավարվում մեր երկրում, պասիվ ներդրումներ ա կատարվում, և իհարկե դրա կետակել որևէ տեսական աճի կարիք չի ունենա, փաստորեն են մերոնք բոլոր օղումի գումարներ ներդրումներ են անում, հիմնականում բնակելի շինարարության մեջ քաղաքի կենտրոնում, ունի ու չեմ ասում եկավորյան են խաղթում նաև լուրջ հարված են հասնում մեր տնտեսության վրա։ Հիմա եվրասիական տեսական միության առումով, մենք էլի պասիվ ենք այս առումով, պետք է ասենք, որ տեսեք, եվրասիական տեսական միության վերջերս ձեղտել է հանձնաժողով, որը կոչվում է իմպորտի փոխարինման և արդյունաբերության զարգացման, կոոպերացիայի։ Այստեղ մենք պետք է ակտիվ օգտվենք այս հնարավորությունից և լինենք առաջամարտիկ այս հարցում։ Եթե չէ, ապա մի շատ դեր հետագայում նույնպես կունենանք։ Կանխատեսման առումով, այո, եթե մենք մեթոդեսական խնդիրները չկարողանանք լուծել, և միշտ մշտապես կախված ենք արտաքին գործոններից, այդ թվում եվրասիական տնտեսական գործոններից, ապա մեր փոքրիկ նավակը տնտեսական անընդհատ կարող է շատ ուժեղ դառնալ։ Այդ լավ չի։ Տեսեք, հա գնաճը 10% է, մենք ինչ գիտես ինչի պայքարում ենք դրա դեմ, իսկ կարծում եմ, որ կառավարությունը և կենտրոնական բանկը կարող են օրենք որոնց դրական փոփոխությունները և նորմատիվը մի քիչ փոխարինը, որ կենտրոնական բանկը այսպես չչարչել է անպայման այդ 4%-անից գնաճը կատարելու դեպքում, եթե եվրամիությունում դա արդեն մեր մոտիվը կա դրա, գնաճը կազմում է, տեսեք, 7.5%, Միացյալ Թագավորությունը 10% է գերազանցել, Ամերիկայի Միացյալ Նահանգներում 7%։ Իհարկե այստեղ պետք է հաշվի առնել միջազգային ընդհանրները և չսեղմեն տնտեսությունը ներդրումների առումով։ Պետք է ասեմ, որ իհարկե մենք նաև ունենք ներքին խնդիրներ, որոնք պարտավոր ենք լուծելու, մենք տնտեսության գնահատման առումով դեռևս լուրջ խնդիրներ կա այն առումով, որ մեր բոլոր բարձրագույն ներդրումների վրա է ուշադրություն դարձնում, բոլոր բաժնետիրական ընկերությունները, փակ բաժնետիրական ընկերությունները այսպես արդյունավետ աշխատող, և ներդրումների առով դա իհարկե նրանք չեն գնահատում իրենց շահութաբերության տեսակետից շուկայում, և ներդրումների առով դա իհարկե խոչընդոտում է մեր ուղղությունը, իսկ տնտեսական քաղաքականության առով և արկային քաղաքականության և արկային քաղաքականության առով մեր լուրջ փոփոխությունների կարիք ունեն։ Նաև պետք է ակտիվ ունենք այստեղ երևի Բելարուսիայի հետ պետք է աշխատենք միասին, որ միասնական անցնենք, ընդյարձ դա նապաստել է մեր տնտեսության զարգացմանը, տեսեք, գազիկինը ահավոր աճել է, հա, քանի անգամ, իսկ մեր դեռ մնացել է 160 դոլար, 1000 կիլոմետր։ Հայաստանը և Բելարուսը աշխարհում ամենաէժան աշխարհը։ Իհարկե, այստեղ սալուցվում է վարչական ռեսուրսների հավաքության նախակատարը, չհամաձայնության է գալ։ Սա անոթունների է, և պետք է նաև այդ ուտվածները մենք կարողանանք զարգացնել, և Բելարուսի հետ միասին դա մեծ ձեռով տալիս, ասենք դաշնային այս շուկայական հարաբերությունների սարքում, որպեսզի միանգամից մեխանիզմը լինի, և մենք դառնալու ենք։ Կարող եմ երբեմն վնասել, կարող եք ցնել, բայց մեր քաղաքական կապակցությունը որոշացել, դրանից կնվազի տնտեսական առումով ամեն ինչ կապատեսելի կլինի։ Նաև ես պետք է կարծում եմ, որ մենք պետք է դրդենք այդ առումով, կարծես թե մոռացել է այդ բանը, մեր ուշ բարոքերով հարևան հետ ճանապարհներ են ուզում բացել և այլ, մենք մոռացել է դրա մասին, որ մենք պետք է անպայման աշխատենք վրացական հայական, աբխազական երկաթուղու առումով, հաճախ ասում եմ, Վրաստանը չի բացի, տեսնում ենք, որ իրա լավ է տնտեսական առումով 90% էներգետիկայի և բավական մեծ թվեր կա հացահատիկի տանուրը Ռուսաստանից, ինչի մասին է խոսքը, կարող ենք աշխատել, ստեղ ունդյալուս դիտորդի դերում են գտնում Բելարուս ու Ղազախստան, բայց շատ փայլուն հարաբերություններն են Վրաստանի հետ, իմ հիմա մենք կարող ենք իրենց հետ դրդել, որ մեզ աջակցեն այդ հարցում,
եւ իհարկե ամբողջ եվրասիական տնտեսականությունը, սա Կովկաս է, պետք է Վրաստանին շահագրգռի արտացում, որոշակի հստակ արտոնություններ տրամադրի։ Եթե տրամադրում եք արտոնություններ, ապա քաղաքականությունը կամաց-կամաց հեռանում է այդ հարցում։ Ես նորից եմ կրկնում, այս կարգի արդյունքները որոշակի առումով, որոշակի առումով լուսում են, բայց կառուցվածքային առումով ոչ խնդիրներ են։ Պարոն Մանասերյանը ուղղակի այդպես արտարոս փաստ ներկայացրեց, որը բացարձակապես անօթունել է, դա չիններու բան է, որ ինչպես ինքը նշեց, որ համախառնիկին արդյունքը աճում է, բայց դրանք մեկից աճում է ախտածություն։ Դա նշանակում է, որ տնտեսությունը հիվանդ է, կա լուրջ խնդիրներ։ Եվ առաջին խնդիրը, խնդիրը դա ասեցի, դա արտադրային հաշվիքների դիսբալանսն է, շատ դեռ երկրորդը դա գործազրկությունն է, երրորդը դա միգրացիան։ Այս երեք խնդիրներն ու մեր կառավարությունը պետք է ուշադրիկ լինի եւ ուշադրություն դարձնի առաջի հերթին։ Հուսով եմ, որ եթե մենք գոնե երբեմն գոնե կհասնենք փորձագետներին, որոնք գոնե համապատասխան կյանքի